առաջի 2 տարին ամեն օր երազում ես վազում եմ Սամվելի հետևից ու Սամվելը ինձանից փախնում է։ Ամեն օր 2 տարի ես տեսել եմ նույն երազը։ Խելագարության կարող ես հասնել այդպես։ Փախնում է, ես իր հետևից գնում եմ, ինքը գոռում է, ասում է գնա էլի, գնա, մի արի, ասում եմ Սամ, որ համարի, 59 համարի, չգիտեմ ինչի տպավորվել է, երևի իր ծննդյան թիվն է։ Ես լսել եմ, որ 59 համարի ավտոբուսը գալիս է քո մոտ, որտեղ է այդ ավտոբուսի կանգառը, եւ այդ երազը ես տեսել եմ 2 տարի ամեն օր, ու ես ինչի եմ հավատում, որ կա կյանք մահից հետո, որովհետև ես եղել եմ այնտեղ, որտեղ Սամվելն է, ես չեմ կարող դա բացատրել, ես չեմ կարող այդ էմոցիան, ես տեսա մի օր երազում ինքը ասեց, լավ, արի ցույց տամ, բայց հետ ես գնալու, ու ես հիշում եմ կարմիր ավազ, կարմիր ավազ ու ինչ որ տուն, ու այդ խաղաղությունը, հիմա որ ես ուզում եմ, ես այդ զգացողությունը կա իմ մեջ, բայց ես չեմ կարա դա բառերով, ինքը գնում է, ես իրա հետևից, ինքը գնում է, ես իրա հետևից, ու ասես տեսար, հանգիստ ես, դե հետ դար։ Ես դա տեսել եմ, ես դրա համար եմ հավատում, ինձ ով ինչ ուզում է ասի,